Երևանում այսօր թեժ է եղել ընդդիմադիր 17 կուսակցություններն ու նրանց համակիրները որոշել էին ժամը 1-ին հանրահավաք գումարել Ազատության հրապարակում։ Ոստիկանությունը Երևանից հայտարարել էր, թե ռազմական դրության պայմաններում հանրահավաք իրականացնելն ապօրինի է եւ թույլ չեն տա։ Նշված ժամերին ոստիկանները սկսել են բերման ենթարկել Ազատության հրապարակ ժամանողներին, բերման են ենթարկվել ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանին, Էդվարդ Շարմազանովին, հանրապետականների, դաշնակցականների։ Կարճ ժամանակ անց, սակայն, Ազատության հրապարակում բավականաչափ թվով մարդիկ են հավաքվել եւ սկսել հանրահավաքը։ Ցուցարարները բղավել են, թե Նիկոլ Փաշինյանը դավաճան է, կոչ են արել հրաժարական տան։ Դաշնակցական Իշխան Սաղաթելյանն էլ նշել է, թե Փաշինյանը մի օր ունի դրա համար, այլապես կանցնեն կտրուկ գործողությունների։ Ցուցարարների թվում շատ են եղել երիտասարդ տղամարդիկ, որոնց մեծ մասը ի դեպ կարող է լինել առաջնագծում։ Փոխարենը հանրահավաքի են մասնակցել Երևանի կենտրոնում։ Ազատության հրապարակի զբազմությունը շարժվել է հանրապետության հրապարակ, կառավարության դիմաց պահանջել Փաշինյանի հրաժարականը, ապա ուղևորվել Բաղրամյան պողոտա։ Այնտեղ նրանք կոչեր են արել նաև Լուսավոր Հայաստանին, որ միանան իրենց։ ԲՀԿ-ական պատգամավորները գնացել են ազգային ժողովի շենք և ստորագրություններ հավաքել արտահերտից գումարելու համար։ Իշխող Իմքայլը խմբակցությունից այդպես էլ ոչ ոք չի ժամանել խորհրդարան։ Հիշեցնենք, որ նախորդին դաժանցեց իր ենթարկվել և հիվանդանոցում է գտնվում ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը։ Այսօրվա հանրահավաքի ընթացքում մի քանի միջադեպեր են գրանցվել, մի տղամարդ նույնիսկ ծխանրնակ է նետել ցուցարարների մեջ։ Նրան ձերբակալել են, ազգային ժողովի նիստը այդպես էլ չի գումարվել, ցուցարարները որոշել են հավաքվել վաղը, իսկ ակցիայի կազմակերպիչներից մի քանիսին հրավիրել են ԱԱՑ-ն։ Մասնավորապես հայտնի է, որ Շարմազանովին և մի քանի այլ անձանց ձերբակալել են։